Կառաշումը ծնվել է սեպտեմբերի 13-ին 1815 թվականին Լայպցիգում։ Վիրտուոզ դաշնակահարուհի և կոմպոզիտոր։ Համարվում է ռոմանտիզմի վաղ շրջանի նշանավոր դաշնակահարներից մեկը և որպես կին կոմպոզիտորներից արտարոց և ժամանակակից պատմության մեջ գրեթե առաջինը։ Կլարայի մայրը, Մարիանա Տրոնցինը, երգչուհի և դաշնակահարուհի էր։ Նա դաշնամուր նվագել սովորել է Ֆրիդրիխ Վիգի մոտ և 1816 թվականին ամուսնացել նրա հետ։ Ամուսնացելիս հետո դաշնամուր էր դասավանդում։ Ամուսնական 8 տարիների ընթացքում լույս աշխարհը բերել 5 երեխա։ Ծնողների ամուսնալուծությունից հետո Կլարա Վիգը 5 երեխաների հետ մնաց հոր հետ։ Ֆրիդրիխ Վիգը, հայտնի դաշնակահար և ուսուցիչ, որն իր կյանքը նվիրեց իր երեխաների դաստիարակությանը, ավտորիտար և խիստ բնավորություն ուներ։ Ամբողջ ուշադրությունը Կլարային էր ուղղում։ Մտադիր էր նրան դարձնել վիրտուոզ դաշնակահարուհի։ Մի քանի տարի անց նա աղջկան հանեց տարական դպրոցից և կազմակերպեց տնային ուսուցում, որպեսզի երեխային ոչինչ հանգարի դաշնամուր նվագելու համար։ Վաղ տարիքից հայրը մարմնակերպտորեն պլանավորում էր Կլարայի կարիերան և կյանքը։ Նա ամեն օր աղջկան տալիս էր դաշնամուրի ջութակի, երգի, տեսության, հարմոնիա և կոմպոզիցիայի դասեր։ Mein Vater, der längst schon vergebens auf eine Sinnesänderung von meiner Seite gehofft hatte, bemerkte heute nochmals, dass ich immer noch so faul, nachlässig, unordentlich, eigensinnig, unfolgsam sei, dass ich dies nämlich auch im Klavierspiel sei. Und weil ich heute Hünkens neue Variationen in seiner Gegenwart so schlecht spielte, so zerriss er das Exemplar vor meinen Augen. Und von heute an darf ich gar nichts mehr spielen, außer die Tonleiter, Kramers Etüden und Tschernys Trillerübungen. Im Heide, ob Schutzwanit sagt, in Abadien, wo ist so eine Epoche im Didaktizum? Այսօր ևս մեկ անգամ նկատեց, որ ես դեռ ալերկոտ, անզգույշ, թափթփված, կամակոր և չլսող եմ, որ ես դա ցուցաբերեցի հատկապես դաշնամուր նվագելիս, և ես նրա կարծիքով հյունտենի նոր վարիացիաները նվագում էի այնքան վատ, որ իմ աչքի առաջ նա պատրեց նոտաները, և այսօրվանից նա ոչ մի ժամ չէր ցանկանում դասավանդելից, և ես Կամաներից, Կրամեր Էտյուդներից և Չեռնի վարժություններից բացի, ոչինչ, այլևս ոչինչ չգիտեմ նվագել։ Այնուամենայնիվ 9 տարեկան հասակում Կլարան նվագեց Լայպցիգի Գևանդհաուս համերգասրահում, իսկ նրա պաշտոնական առաջին մենահամերգը տեղի ունեցավ 11 տարեկանում, նույն համերգասրահում։ Բացի այդ, նա 12 տարեկան հասակում հանդես եկավ Փարիզում և 18-ում փայլեց Վիեննայում։ Նրա տաղանդով հիանում էր Գյոթեն, Պագանինին, Շխորը և երիտասարդ երաժիշներ Շոպենը, Լիստն ու Մենդելսոնը։ Ֆերանց Լիստի հետ։
18 տարեկան հասակում Վիեննայում նրան պատիվ էր շնորհվել նշանակվել կայսերական թագավորական պալատի վիրտուոզ։ Վաղ հասակում սկսեց ստեղծագործել։ Երբ նրան տեսավ, իսկույն կուրացավ, ուր էր, որ նայեմ, փայլն էր օգները, անուրջներիս մեջ անքում իր պատկերն եմ երազում, որը խավարից անվերջ ճառագում նոր լույսով էին առջև կանգնում, առանց նրա շուրջս գորշ է ու անլույս, խաղը քույրերիս էլ ինձ չի գերում, լուր արտասվում եմ սենյակում փակված, անվերջ հիշելով սիրտս խոտերված. Երբ նրան տեսա, իսկույն կուրացար։ Thank you.
16 տարեկանը նրանք մտերմացան։ Այնուամենայնիվ Կլարայի հայրը ընդհանրապես պատրաստ չէր նրան տալ միջունևոր, մասնագիտություն չունեցող մի երիտասարդի, որ այլևս չէր կարող դաշնամուր նվագել, քանի որ նրա աջ ձեռքի մկանների բորգոքումը բերեց կատարողական կարիերայի վաղաժամ ավարտին։ Նույնիսկ այն փաստը, որ Ռոբերտը հաջողակ երաժշտական խմբագիր էր և հիմնել էր իր սեփական ամսագիրը, չկարողացավ համոզել հորը, սիրահարսույքին և արգելել էր որևէ շփում ունենալ։ Sind Sie mir noch treu? Wie auch glaube ich Ihnen, doch schwindet jeder Mut, wenn man schon gar nichts über das geliebte Wesen weiß. Und das Teuerste auf der Welt sind Sie für mich. Du Kavatarin, du hast das, Dekter. Wo kann ich, wo habe ich das? Weil es amen, er ist ein Sparwumme. Ich wollte nicht, dass ich das Käse habe, aber meine Tank macht, Thomas. Ist gar nicht, dass ich meine Tank nicht habe, du Kek. Nimm mir nicht übel, dass ich so fürchterlich schlecht geschrieben. Doch stelle dir vor, dass ich stehe und das Blatt auf der Kommode liegt, worauf ich schreibe. Jedes Mal, wo ich schreibe, muss ich den Feder in das Tintenfass eindunken und ich laufe auf die andere Stufe. Mir Պատկերացրու, որ ես կանգնած եմ, իսկ թուղթը պահարանի վրա է, որի հետևից ես գնում եմ։ Որպեսի փետուրն ընկնեմ թանաքի մեջ, ես ամեն անգամ վազում եմ ուրիշ սենյակ։ Նա բոլորից գեղեցիկ է, բոլորից նուրբ ու խոհ է մեր։ Հայացքի մեջ պարզություն կա, իսկ աչկերում սերմուսն է։ Ինչպես երկնքի աստղերն են փայլում հեռու երկնքից մեզ լուսավորում, նա էլ աշխարհում իմաստն է պայծառ, անուրջներիս մեջ ապրում է նահար։ Դե, դու գնա՛ք ճամփեքով, միայն հեռվից քեզ տեսնեմ, մնամ խոնար, մնամ թաղծոտ, սերդ անպից երազեմ, երջանկությանդ համար հավիտյան պիտի երազեմ, թե ու դու չես ճանաչում կույս աղքատիս, ո, իմ սեր, աղոթում եմ, որ ընտրյալըդ կեզ արժանի անց լինի, թող որ բախտը պարքերից ես պայց առորեր պերքրալի, և կծնծամ, և կարտասվեմ, կապրի սիրտը իմ նորից, ու թե սիրտս հանկարս սավի, թող հավիտյան այն լրի, նա բոլորից գեղեցիկ է։ Oh!
հայրիկսը, թե երաս, որ ընտրել է ինձ սիրելիս և ջանկացրել ինձ միայն։ Ձայնն էր նրա, որ ասում էր, քոնն եմ Հավիտյան, պատրանք եսա, ուլոք երաս, անուրջներիս պես դատարկ։ Ուզում եմ ես հավերժ քնել նրա կրծքին փարվելով և քնքշության ու կրքի մեջ մահվան գրկում թաղվելով։ Չեմ հասկանում, չեմ հավատում, պատրանք եսա, թե երաս, որ ընտրել է ինձ սիրելիս, երջանկացրել ինձ միայն։ Եվ վերջապես նաև կնոջկյանքն ու սերը։ Այստեղ նկարագրվում են կնոջկյանքի զգացմունքային էմոցիոնալ փուլերը։ Սեր, ներդաշնակություն, ամուսնություն, երեխայի ծնունդ և ամուսնու կորուստ։ Կազմված է 8 երգերից, Ադալբերտ ֆոն Շամիսոյի բանաստեղծական ցիկլի խոսքերով։ Ադանի ես, դու կյանքի շունչն ես իմ ձեռքերի մեջ, հիանում եմ ես քեզնով, հպում շուրթերից պատկերդ անվերջ, ով իմ հույս միակ, ով իմ սեր անշեջ, անցավ մանկությունս վատ երազի պես, դատարկ էր աշխարս, ու մենակ էի ես, թույլ տուր մատանիս, սեղմել սրտիս քեզ, երջանկություն բերիր ինձ, նոր կյանք տվիրվես, ուզում եմ տալ ես նրան երջանկությունն իմ սրտի, սիրել, հավետ պայպայալ պատկերը նրա ցանկալի, ձուլվել նրան լիովին, լույս շովերի մեջ փայլել, տրվել նրան ողջ հոգով, նրա լույսով վերածնվել, դու ոսկեներդ մատանի ես, դու կյանքի շունչն ես իմ ձեռքերի մեջ, հիանում եմ քեզնով, հպում շուրթերից պատկերդ անվերջ, ով իմ հույս միակ, ով իմ սեր անշեջ։ Ուրը։
քույրեր սիրելի։ Ահա վերջապես պիտի կատարվի այն իսկ սպասվում էր մի հունիս քանչելի։ Օծեցեք դուք ինձ, ու զարդարեցեք։ Ճակատս ճերմակ, ծաղկունքով պատեք։ Ահա, հիշում եմ, քնքշանքն ու սեր էին սիրեցել, մեղմությունն ու կիրքը ազնիվ խոսքերի։ Ինչպես էր անհագ արթուն երազում, նա էլ սիրալատ օրը երազում, իմ ծաղիկ սրտին հետք ու խինգ բերում։ Քույրեր սիրելի, խնդրում եմ, օգնեք, սկով էլ հուզմունքը հոգուս բերգրելի, որ ժպիտը ջին շուրթերիս առնեմ, սիրուն իմ կյանքին վստահ ընդունեմ։ Օ, իմ սիրելի, բայց ծառ արևի ջերմության համակ լույսով պատեցի ողջ կյանքս պապակ։ Այժմ ամեն ինչ ունեմ և եմ, ողջ քնքշանքը իմ և կյանքս եմ։ Հանձնում եմ ես քեզ, շնորհում արհավետ, քույրեր սիրելի, խնդրում եմ ես ձեզ։ Բոսոր բարդերով պատեք ճամփեքը իմ սիրեցյալի, ես պիտ թողնեմ ձեզ կարոտով անմար անցած օրերի ու բռնեմ ճամփանքուր, վառ ու վառ կյանքի։ Thank you.
փոքրիկ բալիկ։ Շուտով փարվիր դու իմ սրտին, մեղմորեն։ Դու մեր կրանքն ես, ու արևը իմ կյանքի։ Երջանկությունը սիրո մեջ է, սերը երջանկության։ Կպնդեմ ես դահար ու հավիտյան, ինձ երջանիկ էի համարում, բայց լոք հիմա եմ հասկանում, որ զավակին կերակրելու ու շոյելու համար սասկ արժե ապրել ու վայելել երանության։ Եվ միայն մայրը գիտի այս աշխարհում, թե ինչ է սերն ու մեր կրանքը իրականում։ Խղճում եմ անշուշտ ես իմ ամուսնան, որ այս զգացմունքը նա չի վերապրում։ Նայում ես դու ինձ ու անուշ ժպտում, դու իմ հրեշտա, իմ չքնաղ էակ, շուտով փարվիր դու իմ սրտին, մեղմորեն, դու մեր կրանքն ես ու արևը իմ կյանքի։ Zusammenbruch bei Robert Schumann kam es Anfang 1844 in Düsseldorf. Schumann war damals 45 Jahre alt. Am 10. Februar traten akustische Halluzinationen auf. Schumann stand nachts auf und notierte ein Thema, welches ihm die Engel vorsahen. Dieses Thema ist Schumanns letzter Gedanke, den der geistig Umnachtende niederschrieb. Schumanni hockegan առողջությունը կտրուկ վատանում է 1854 թվականի սկզբին Դյուսելդորֆում։ Նա այդ պահին 44 տարեկան էր։ Շումանը գիշերվա կեսին դուրս եկավ անկողնոց և գրի առավ մի թեմա, որի իր համար հրեշտակներն էին երգել։ Իր ընկերոջ Յոհանես Ֆրանսի կարծիքով, ըստ Շումանի վերջին երաժշտական միտքներ դա, Բրամսայի թեմայով ստեղծեց վարիացիաներ իր սիրելի ընկերոջ հիշատակին։
gezündet hat. Ein Seil der Steinwürzkappe. Check. Առաջին անգամ ես ինձ ցավ պատճառում, սակայն այն ուղիղ սրտիս է դիպչում, փչում է քամին, մի հանդարտ քամին, իսկ դու քնած ես, դաժան, ամբուծ սեր, մահվան քնով իմ ընկեր, դու թողեցիր ինձ միայնակ, լքված, մերժված խավարում, ապրել եմ ես և կյանք, և սեր, և այլևս չեմ ապրում, ես սուզվեցի անցյալի մեջ իմ հոգով, ուր կակարոտ և ուր քեզ եմ ես տեսնում, դու այնտեղ ես, խպատկերն եմ ես տեսնում, դու ես կյանքը և սերը իմ հոգու։